Ստացվում, որ պատերազմի մեջով անցած մարդու նկատմամբ կա հատուկ վերաբերմունք, մյուսի նկատմամբ ոչ։ Բոլորի նկատմամբ էլ օրենքը նույնն է։ Ոչ մեկին դաս բան չկա։ Ինչու երկրապահները Ժիրայր Սեֆիլյանի թիկունքին չկանգնեցին։ Հա, Ժիրայրին ով կախեց կամ ով ինչ արեց, որ մենք էլ թիկունքին չկանգնեցինք։ Դա հասկացան, որ բան չի արի, ասին գնաց երթուն, ինչ եղավ։ Ոչ, Ժիրայր շատ ծանր օրեր է տեսել, այդ ինչ հասարակ բան էր։ Երկրապահն միշտ էլ միասնական է, ոչ մի օր չի պառակտվել։ Մի օր կեթան ստեղ, մի օր կան ընդ, նորից էդ տուն ֆռռում գալիս են, հայրական տունն է։ Ուր էլ ֆռռան, պասատկեն ստեղ է, աերոպորտը ստեղ։ Կքա, Ռուբեն էլ կքա, Մեգեն էլ կքա, մյուսն էլ կքա, սա էլ կքան ուղիղ ստեղ։ Ժամանակը գա։ Որտեւ էսի հայրական տունն է։ Այսի մեր բոլորիս հայրական տունն է։ Իսկ դուք ինչի՞ չեք մտածում հասնեք իրենց ճակին։ Որտեղ։ Մտո մերակ ենքան խելոք բաներ, մի հատ էլ ես տամ իրանց հետևից։ Իրանք էլ կքան տուն։ Ես ինչա հայրական տնից հետու որ մի հատ էլ ես կամ։